Մենք նայում ենք այն նշանին, որը նա տալիս է Իսրայելի թզենու վերաբերյալ, և այն սերունդը, որը կտեսնի, չի անցնի մինչև այս ամենը չկատարվի, չէ՞ որ մեր ժամանակներում նրանք վերադարձել են արդեն երրորդ անգամ։ Նրանք երկու անգամ վտարվել էին, և տաճարը կործանվել էր, և հետո նրանք այս անգամ վերադարձան, և նրանք ուզում են կառուցել երրորդ տաճարը։ Դուք գիտեք այս ամենը, այնպես որ երբ նրանք ուզում են կառուցել այս երրորդ տաճարը, այս անգամ նրանք չեն վտարվի։ Այս անգամ նրանք կվերադառնան տեսնելու Մեսիային։ Ճիշտ այնպես, ինչպես Հովսեփը հայտնվեց իր եղբայրներին սովի ժամանակ, և երբ նրանք եկան, Հովսեփը ճանաչեց նրանց, բայց նրանք չճանաչեցին Հովսեփին, ապա Հովսեփն ուղարկեց Պալատ իր կնոջը Ասանեթին, հարսի նախատիպին, և հետո Հովսեփը բացահայտվեց իր եղբայրներին։ Այս մարգարեությունները կան Զաքարիայի մեջ 12-րդ գլխում և այլն, այնտեղ ասվում է, որտեղից ստացար այս վերքերը իմ բարեկամների տանը, հասկանում եք, և նրանք լաց կլինեն ու կսքան։ Մովսեսի ու Եղիայի քարոզը կարթնացնի նրանց, որպեսզի նրանք գիտակցեն, որ մերժել են ճշմարիտ փրկագնումը։ Նրանք իրենց նախնիները մերժեցին, և նրանք կտրվեցին, ու դրա համար նրանք վերապրեցին այդքան աղետներ, բայց հիմա շնորհքը, Աստված շնորհքով խոստացել է նրանց 77-նյակներ, շաբաթներ, մարգարեական յոթնյակներ, և 69.5-ն իրականացել են։ Այդ կես յոթնյակի մեջ 1260 օր, 42 ամիս, 3.5 տարի, տեսնում եք, սա տարբեր կերպ է հիշատակվում Աստվածաշնչում, որտև 3.5 տարին յոթնյակի կեսն է, յոթնյակը 7 տարի է, մարգարեական յոթնյակ, և նրանք կունենան երկու մարգարե, Մովսեսն ու Եղիան, որոնք կբերեն նրանց ուղերձը, այն նույն ուղերձը, որը ստացանք մենք, և այսպես, ուշադրություն դարձրեք, մենք ունեցել ենք Մովսես ու Եղիա։ Մարգարեին ասվել էր, ինչպես Մովսեսին տրվեց երկու նշան, այնպես էլ քեզ է տրվել երկու նշան, ինչպես Մովսեսն ուներ կրակեցյունը և ամպեսյունը, այնպես էլ նա ուներ կրակեցյունը, ինչպես Մովսեսն արարում էր խոսքով, այնպես էլ նա արարում էր խոսքով, ինչպես Մովսեսը փրկեց ժողովրդին եգիպտացիների ձեռքից, հեթանոսների ձեռքից, որոնք խաբել էին նրանց ու պահում էին նրանց ստրկության մեջ և նրանց ստրուկներ էին դարձրել,